Պարոն Խաչատրյան, 3 կառավարությունը հրապարակել էր բանակցային փաստաթղթերը, այնտեղ ընդհանուր միջև հայկական ժամանակ օրաթերթին արված հղում կար։ Նախ փաստաթղթերի փաթեթը ամբողջական չի։ Էական մի հատված դուրս է մնացել, որ կառավարությունը պատշաճ կերպով դիմի, կարող եմ խորհրդատվություն տրամադրել։ Օրինակ նորացված մադրիդյան սկզբունքների մասին խոսք չի։ Օրինակ իրանական առաջարկի մասին, ԵԱՀԿ, Մինսկի խորհրդաժողովի առաջարկների մասին չկա։ Փաստաթղթերի ցանկի մեջ հայտնվել էր մի թղթի կտոր, որը չես կարող խոչել փաստաթուղթ։ Այսինքն ինչ նշանակում սեփական թերթի հոդվածի վրա հղում կատարել եւ դա ներկայացնել որպես փաստաթուղթ։ Սա մի բան է նշանակում, որ իրենք կամ չունեն քիվեստի փաստաթուղթը, ինչը ողջամիտ չէ, որովհետեւ նույնիսկ ոչ, դա հնարավոր չէ։ Նույնիսկ եթե օրիգինալը գնալուց առաջ նախկին նախարարներից ինչ որ մեկը պատրել եւ գցել է, միևնույնն է Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի մայիս ամսից վարչապետ է եւ ինքը կարող էր ամերիկյան կողմից, ֆրանսիական կողմից, ռուսական կողմից, ԵԱՀԿ Մինսկի խմբից, ԵԱՀԿ նախագահությունից ստանալ դրա պատճեն։ Այսինքն ինքը կամ ջանք չի գործադրել ստանալու համար, կամ ստացել է, բայց եթե ստացել է ինչու չի հրապարակում, որովհետև ակնհայտ է, որ դա այն չէ, ինչը իրանք շեփորահարում էին, կամ էլ իրոք չունեն, բայց եթե չունեն, այդ դեպքում ինչն են քննադատում։ Այս դառնում է սովետական միություն, լավ։ Դոկտոր Ժիվագոն չեն կարդացել, բայց Պաստեռնակին քննադատում են։ Պետք է կարդաս եւ ասես, ահա, սա է եւ սա է դες համաձայնեմ։ Մեղրին փոխանակելու վերաբերյալ Ադրբեջանը ինչ որ առաջարկություն ներկայացրել է, բայց 2001 թվականի փաստաթուղթը, որը դրվել է սեղանին, լրիվ ուրիշ թուղթ է։ Եթե իրանք չեն հրապարակում, ես մի քանի այլ աղբյուրներին հղում տամ, օրինակ Ֆիլիպ Ռեմլեր, որը համարյա Կազիմիրովի ամերիկյան տարբերակներ, ասում 2099 թվին Ադրբեջանը առաջարկում է փոխանակում, որը Հայաստանը կատաղիորեն մերժում է, բառացի fiercely rejecting, իսկ 2001-ին արդեն Մինսկի խումբը հակվեց հայկական մոտեցմանը, այսինքն Ադրբեջանը հրաժարվում էր Արցախի եւ Լաչինի միջանցքի նկատմամբ պահանջներից, փոխարենը ստանում էր անխոչնդոտ անցում, ինքնիշխան անցում, որը իդեպ ի տարբերություն այսօրվա տարբերակի չէր խոչընդոտում Հայաստան սահման բնական գործունեությանը։ Մյուսը ասել է ներողություն շարունակեն, լավ, օրինակ Սաբինա Ֆրեյզերը, ինքը օրինակ նշել է, որ այդ պնդումը թե Հայաստանը համաձայնվել է տարածքային փոխանակման, ինքը լսել է բացառապես ադրբեջանական փորձագետներից, որոնք որևէ թուղթ չեն ներկայացրել։ Իսկ այդ հրապարակվածի մեջ չկար այդ տողերը մեղրի փոխանակման մասին, եւ դուք ասում եք փաստորեն եղել է, բայց հետո հանվել է այդ փաստաթուղթը չէ։ Ուրիշ խնդիր է, որ Ադրբեջանն ասում է արի այս հարցը քննարկենք, դու ասում ես չեմ քննարկում, աջակցություն։ Ուրիշ խնդիր է, որ ներկայացվում է, չես համաձայնվում, դուրս է գալիս։ Բայց դա որպես պաշտոնական փաստաթուղթ, օրինակ Կազանի փաստաթուղթը, Մադրիդի փաստաթուղթը, կամ չգիտեմ Լավրովի պլանը, որ հիմա խոսվում է, կամ իմ նշված փաթեթային կարգավորման տարբերական ընդհանուր պետություն, հուլային կարգավորում ինքը որպես պաշտոնական փաստաթուղթ չի ներկայացվել։ Այսինքն մեղրի տարբերակը Հայաստանը չի համաձայնել քննարկել։ Մեղրի Հայաստանի Հանրապետության տարածքում եղել է, կա եւ կլինի։ Հայաստանի Հանրապետությունը չի համաձայնվել ադրբեջանական առաջարկության։ Դրա համար այդ փաստաթուղթը չի ստացել ֆորմալ չի մտել ինքը փաստաթղթային, ինքը բանակցային փաստաթուղթ չէ։ Տեսեք այն թուղթը, որ իրանք են ներկայացրել։ Թուրքիան որպես առաջարկություն ներկայացրել։ Բայց չեն ասում, որ Ռոբերտ Քոչարյանը ցանկացել է մեղրի հանձնել։ Այդ իրանց հարցը։ Հասնում է, որպեսզի իրականությունը աղճատեն, որտեղ իրանք հասկանում են, որ Ռոբերտ Քոչարյանը իրանց քաղաքական օպոնենտ է։ Գործում են ստերով վարկաբեկեն։ Կրկնում եմ, եթե իրանք այդ թուղթը ունեն, թող հրապարակեն։ Ես բազմաթիվ շատ բաներ ունեմ։ Ես բազմաթիվ բաներ ունեմ, թող իրանք հրապարակեն։ Եթե դուք հրապարակեք, պարոն Խաչատրյան, դուք
եթե չեմ սխալվում։ Գիտեք, վատ գաղափար չի, վատ գաղափար չի։ Որտեղ ամփոփված են։ Վատ գաղափար չի։ Ընթացի բոլոր փաստաթղթերը գուցե առանձնացնեք, հրապարակեք։ Ես նախ եմ ասում, վատ գաղափար չի։ Խաչատյան, հիմա տեսեք հրապարակվեց տևական ժամանակ նույնիսկ տարբեր գործիչներ այս պահանջը միջոցներ։ Հիմա հրապարակվեցին տարբեր տարիների բանակցային փաթեթներ։ Մի մաս։ Okay, ինչ հիմնականում այստեղ դուք ինչ խնդիր տեսաք, այսինքն ինչ բացահայտվեց։ Եվ բացահայտեցեմ, որ Նիկոլ Փաշինյանը աղճատել է ողջ բանակցային գործընթացը։ Նույնիսկ այն փաստաթուղթը, որը ինքն է ստացել, չէ, 19 թվականի հունիսին Միացյալ Նահանգներում գրված է, որ Լեռնային Ղարաբաղի ապագա իրավական կարգավիճակը որոշվել է պարտադիր իրավական ուժ ունեցող ժողովրդի կամ արտահայտության միջոցով, որակարգը որևէ բանով սահմանափակված չի լինելու։ Մասնակցել հայերև ադրբեջանցիները նույն համամասնությամբ, ինչ որ եղել է մինչև կոնֆլիկտը։ Այսինքն ինքը որ ասում էր, Արցախը կորցրել է տեսական եւ գործնական բոլոր հնարավորությունները, Հայաստանի կազմում լինելու կամ անկախ լինելու, որ միջազգային հանրությունը երբեք չէր դիտարկում Արցախը Ադրբեջանից անկախ, չէր ինքնորոշումը դիտարկում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, կեղծ է նման բան չկա, բառացի վերցեք եւ կարդացեք։ Ես բառացի մեջ վերեցի, ասկեն թե դու ասում ես, պետք է լինի պարտադիր իրավական ուժ ունեցող քվեարկություն։ Այսինքն քվեարկության արդյունքները բոլորը ընդունում։ 19-ից եք դուք դա ասում։ 19-ից 16-ից 6-ից 2006 թվականից հունիսի 22-ին է դա հանրայնացվում։ 2006 թվականի հունիսի 22-ին կարող եմ հրապարակել։ Այսինքն եթե Եվ դա մեկ, երկրորդը ասում է, օրակարգը ոչինչով չի սահմանափակում, Ղարաբաղի ժողովուրդը ինքն է որոշում։ Նշանակում է կարող ես որոշել լինել անկախ, միանալ Հայաստանի հետ, չգիտեմ, կոմորյան կղզիների հետ կազմել ընդհանուր պետություն։ Դա ինչ է նշանակում։ Իրանք ասում են բայց իրենք ասում են, որ այդ հանրակրվեի ժամկետը Ադրբեջանը դա ասում է, բայց մենք խոսում ենք ոչ թե ինչ էր ասում Հայաստանը, ինչ էր ասում Ադրբեջանը, խոսում ենք այն փաստաթղթի մասին, որը ներկայացվել էր։ Հայկական կողմն էլ օրինակ ասում է, չէ, ինչի ադրբեջանցիները կան Արցախում քվեարկեն։ Իրանք Բաքվի փախստականների ճամբարում են, թող միջազգային դիտորդների ներկայությամբ այդ մարդիկ նույն համամասնությամբ, որը 24-25% էր, քվեարկեն այնտեղ։ Դե պարոն Խաչատյան, այդ փաստաթղթերից հրապարակումից հետո նաև տեքստ եղավ դրա վերաբերյալ գնահատականներ, որ նորից այդ նույն պնդումներ, որ այդ Լիսաբոնի գագաթնաժողովից դեռ կանխորոշված էր, որ միֆ է անգամ ինքնորոշման իրավունքային։ Տեսեք, ոչ, նման բան չկա։ Որովհետև այնտեղ ասում են, որ միջազգային հանրությունը հստակ արձանագրել է, որ այդ հարցը պետք է Միջազգային հանրությունը 35 տարի, 37 տարվա ընթացքում տարբեր արձանագրումներ է արել։ Հիմա 96 թվականին եղել է այդ արձանագրումը, գործող նախագահի հայտարարությունը, կամ գլխավոր քարտուղարի չեմ հիշում, Հայաստանը վետո է դրել։ Դրանից արդեն ընդամենը 2 տարի հետո ներկայացվել է ընդհանուր պետության կոնցեպտը, որը ենթադրում է Արցախի եւ Ադրբեջանի միջև հորիզոնական հարաբերություններ, այսինքն չի նշվել Արցախը Ադրբեջանի կազմում, նշվել է Արցախը եւ Ադրբեջանը զուգահեռ։ Եվ դա այն թուղթն է եղել, որից Ադրբեջանը սաստիկ, Վանեցյանը մի հատ բառ էր ասում, չեմ ուզում կրկնել։ Ալիևը Միլի մեջլիսում հայտարարել էր, ասել էր դա սևից ավելի սև է։ Նամակ է գրել, բողոք է գրել Միացյալ Նահանգների նախագահին։ Քիվեստի բացումից առաջ է դրա մասին էլի խոսել։ Հետո եղել է Քիվեստը, որ Ադրբեջանը սուվերեն անցման դիմաց հրաժարվում է Արցախի եւ Լաչինի Միջանցքի նկատմամբ պահանջներից։ Հետո դրան հետևել է Պրագայի գործընթացը։ Պրագայի գործընթացի արդյունքում ծնվել է այն կարգավորումը, որը հետո շուրջ 15 տարի բանակցությունների սեղանին է եղել, ավելի քիչ 20 թվական։ Որը օրինակ հետաձգված հանրակրվեի գաղափարն է։ Լավ, այդ պրոցեդուրայով Հարավային Սուդան անկախություն է ստացել։ Լրիվ նույն պրոցեդուրան է։ Համաձայնվել են Մաչակոսի համաձայնագիրն եղել, ժամանակավոր ադմինիստրացիա եւ ՄԱԿ-ի հովանու ներքո քվեարկություն 6 տարի հետո է Հարավային Սուդան անկախ։ Եվ մի բան էլ ժամկետները գիտեք, որ սա էլ այն գլխավոր պնդումն է, որ արվում է իրենց կողմից, որ ոչ մի ժամկետ հանրակրվեի հետ կապված չկար եւ հետեւությունը շարունակել է, որ այդ հանրակրվեն չէր լինելու, այսինքն համաձայնություն հանրակրվեի օրակարգի շուրջ չէր լինելու ի վերջո։ Թողնվելու էր անորոշ ապագա։ Լավ։
Հիմա դեպքում մի քիչ այլ կողմից մոտենամ դեր հարցի պատասխան։ Եկեք ընդունենք, որ այն բոլոր թղթերը, հաստատթղթերը բացառությամբ Նիկոլ Փաշինյանի ընտանեկան թերթում տպագրված հոդվածի ավելի լավ ելք են խոստանում, քան թե մենք այսօր ունենք։ Հետևաբար, փակ աչքերով, այսպես մատով, որին կտնեք, շատ ավելի լավ ելք է խոստանում, քան թե ինչ որ հիմա ունենք։ Նույնիսկ եթե Ադրբեջանը սկսի ձգձգել, սկսեր ձգձգել այդ հանրաքվեի հարցը, ինչ է տեղ ունենում, ունենալու իր միջազգային անվտանգային երաշխիքներ սահմաններին, ունենում է իր միջազգայինորեն ճանաչված ժամանակավոր վարչակազմ, ունենում է իր ԱՊՊԱ շրջափակում եւ ունենում է իր Քարվաճարը եւ Խաշաթաղի հյուսիսը, նախին Լաչինի շրջանի։ Այսինքն կարծում եք, որ 19-ի այդ փաթեթին Ադրբեջանը համաձայնելու է կանխաչափ։ Ես չեմ անում Ադրբեջանը ինչ էր անելու, բայց ես գիտեմ, որ Փաշինյանը դրանից հետո սաստկացրել էր հռետորաբանությունը։ Եվ ես ուղղակի չգիտեմ, ինքը գիտակցում էր, թե դա ինչ հետևանք կունենա, թե դա արել է առանց գիտակցելու։ Ուղղակի դատելով իր վերջի 2 տարիների գրառումներին, որ ես գիտակցված չեմ գնացել պատերազմի կանխմանը, ենթադրում եմ, որ ինքը գիտակցել է դրա հետևանքը։ Պարոն Խաչատրյան, նույն Նիկոլ Փաշինյանը եւ իշխանության անդամները ասում են, որ բանակցությունները փակուղում էին, դրա համար Սերժ Սարգսյանը նամակ էր գրել Վլադիմիր Պուտինին եւ այլ ընտրանք չկար, քան պատերազմը։ Ինչպես բանակցությունները փակուղում հանդիպում, ուրեմն փակուղում են հայտնվել բազմաթիվ անգամներ։ Օրինակ, Մինսկի խորհրդաժողովը պետք է գումարվեր 1992 թվականին։ Բայց ադրբեջանցիները փորձում էին գրավել Ստեփանակերտը, հակահարձակման արդյունքում ազատագրվեց Շուշին։ Բանակցությունները մտան փակուղի։ 93 թվականին մտան փակուղի։ Երբ իդեպ Ադրբեջանը մերժեց ՄԱԿ անվտանգության խորհրդի 2 բանաձևերը, որոնք ասում էին պետք է որ գումարվի խորհրդաժողովը, որոշվի կարգավիճակը, դրան զուգահեռ զորքերի դուրսբերումներ պետք է լինեն, իդեպ Ադրբեջանն էլ պետք է իր զորքերը դուրս բերեր Մարտակերտից։ Դա ներողություն եմ խնդրում էլի։ Հետո 96 թիվ դանից հետո գալիս է փակուղի, հետո 98 թիվ փակուղի մինչև 2001 թիվը, հետո փակուղի մինչև 2004 թիվը, հետո փակուղի երբ առաջարկվեց այսպես կոչված այդ նորացված սկզբունքները։ Եվ իդեպ էլի Հայաստանի կողմից բողոք է գնացել, եւ այդ բողոքի արդյունքում պաշտոնազրկվել է Մեթյու Բրայզան եւ մնացած 2 համանախագահներ։ Այսինքն process-ը ինքը գալիս է ինչ որ մի կետի կողմից մեկ Ադրբեջանը խոչընդոտում է Կիևստում, Կազանում փակուղի, հետո նոր առաջարկ, այսինքն որ հայտնվել է փակուղում, դա չի նշանակում ինքը եզակի մի երևույթ է։ Դա առաջինն է եւ երկրորդը։ Չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինքն է սկսել իր կետից։ Այսինքն ինչ եղել է, լավ պատկերացրեք, այսօրվա աշխարհը դիտարկում է մեծ պայթյունից հետո։ Ինչ եղել է մեծ պայթյունից առաջ, այսօրվա աշխարհը, այսօրվա ֆիզիկան չի դիտարկում։ Հիմա դե ինքը սկզբունքային ենք, պետք է ասի ինչ եղել է գնացել է, ես իմ զրոական կետից եմ սկսել։ Իր զրոական կետից հետո 18-19 թվի առաջարկներ են։ Եկեք ընդունենք, որ եթե Հայաստանը համաձայնվեր, առնվազն Արցախը կստանար միջազգային երաշխիքներ։ Հրապարակվեցին, դուք ասում եք աղճատված մասամբ են հրապարակվել, այնուամենայնիվ կամ հաստատներ, որոնց հիման վրա դուք կարողանում եք ասել, որ Փաշինյանը տապալել է բանակցային գործընթացը եւ այսինքն լավ անցյալի հետ կապված մենք ասում ենք, որ այսպեսի արձանագրում ունենք։ Հետևանքը ո՞րն է լինել։ Հետևանքն այն ինչ որ մենք այսօր ունենք։ Որպես ընդդիմություն ինչ է կառաջարկվում։ Այս բանը ուրեմն հասկանանք, բացի այդ հետևություններ անելը։ Նայեք, այդ փաստաթղթերը, որ ինքը հրապարակել է, կարող է կոնկրետ բառը չգիտեիր, բայց գաղափարը գիտեիր։ Իմ համար հետաքրքիր է 19 թվականի հաստատվող, այսինքն այնց չի, որ մեր առաջարկը, մեր վարվելակետ, մեր գործողությունները ինչ որ բանով սանից ազդվեցին։ Ասում ենք, էլի կրկնում ենք, Քիվեստի ունես տպի։ Եթե չունես, ինչ ես խոսում։ Բայց ինչ ես ասում, Հայաստանը Քիվեստում համաձայնվել, դե տպի։ Քիվեստ եղել է 2001 թվականի ապրիլի 1-ից 5-ը։ Ինչ ես 99 թվականին ինչ որ անհասկանալի մի հատ։ Որովհետև ինքը հասկանում է, որ Քիվեստում ինչը դրվերա սեղանին, այն չի, ինչ այստեղ հանրայնացվում է։ Հենց Մինսկի խմբի լուծարման որոշումը եղավ, իրենք միանգամից հրապարակեցին։ Բայց ասել էր դա Նիկոլ Փաշինյանը ասել էր լուծարվի Մինսկի խումբը, որ այսինքն կառույցը խորհրդապահական է։ Հենց լուծարման
Նիկոլ Փաշինյանն ասում էր մինչև տարեվերջ կհրապարակեմ, իհարկե տարեվերջը ինչա ոչ ոք չգիտեր սեպտեմբերի 1-ին, եթե չեմ սխալվում, Մինսկի խումբը հայտարարեց, որ դեկտեմբերի 1-ին դա կվերջացվի։ Բայց ես այդ օրը մտա եւ բոլոր փաստաթղթերը հանված են։ Այսինքն հիմա ուզենաս բանանես, համեմատես զանգեցին ձեզ ստերից։ Պարոն Խաչատրյան, Սիվիկա Շնորհակալություն։ Ռոզա լավ է դեպքում համար ազան ներողություն։ Պարոն Խաչատրյան, Ոչասան զորական ճկողություն կետի ես հետ կապված մի դիտարկում թույլ տվեք։ Ալիևը կրծեր Ալիևը երբ որ ստանձնեց նախագահի պաշտոն, նման մի հայտարարություն դա Այո, իմ գիրքն է կարդացի։ Չեմ հարցրել կարդալ, պարզապես մամուլի արխիվը հաճախ եմ թերթում։ Դա իմ բացողն է, ձեր գիրքը անպայման կգնեմ եւ կկարդամ։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի կողմից Հայաստանի դիրքորոշման սաստկացմանը, պարոն Խաչատրյան, անդրադառնում ասեք, սաստկացումը ինչպես էր դրսևորվում։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ Արցախը որպես բանակցային իրավկող պետք է վերադառնա բանակցային սեղանի շուրջ։ Խնդրի կարգավորումը պետք է հավասարապես բավարարի բոլոր կողմերին, թե Ադրբեջանի, թե Լեռնային Ղարաբաղի, թե Հայաստանի։ Դրանք դիրքորոշումների սաստկացում են։ Դա այդ նույն պնդումները անում էին բոլոր իշխանությունները եւ կար սկզբունքային համաձայնություն, որ երբ հիմնարար սկզբունքները համաձայնվեն, պայմանագրի տեքստի համաձայնեցմանը կմասնակցեն նաեւ Արցախի ներկայացուցիչները։ Դա չէր սաստկացումը։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Մենք ոչ մի թիզ չենք զիջելու։ Երրորդ հարավային ճանապարհի դեմոնստրատիվ շինարարական աշխատանքների իմիտացիան։ Այսինքն Քարվաճարով ճանապարհը կառուցվեց, այդքան շոու չի արվել, ինչքան երկու հատ կովշով սավատրները հադրութի մոտ խոս էին կորում։ Դա է սաստկացումը։ Բայց Ադրբեջանը իր ապակառուցողական դիրքորոշմամբ ողջ բանակցային գործընթացի ընթացքում պարզապես փայլել է։ Միջազգային հանրությունը որևէ խնդիր չի տեսել այդ ապակառուցողական վարքագծում, բայց այո, որովհետև դա Հայաստանի պարագայում դա եղավ։ Որովհետև դա հակակշռվել էր Հայաստանի կառուցողական մոտեցումով։ Կարդացեք, իդեպ եթե ասում եք ճանաչեմ, կարդացեք Ռիչարդ Հոգլանդի հոդվածը, Մինսկի խումբը արդյոք անելիք ունի։ Ինքը շատ լավ դա ներկայացնում է։ Գնաց Ռոզան։ Եթե ի վնաս այս փաստաթղթերի հրապարակումը փաստորեն այնտեղ խոսվում է Լեռնային Ղարաբաղի այսպես ինքնավարության եւ այլնի մասին, եթե նման բանը իրականում, ինչու է Նիկոլ Փաշինյանը հրապարակում ի վնաս իրեն այս փաստաթղթերը, ձեր կարծիքով ինչու է ինքը հենց հրապարակում։ Նիկոլ Փաշինյանի խոսքերը, ես Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակը չեմ, իրան կարող է կարծնել։ Հիմա ինքը այդ ամեն ինչը ներդրել է, մեջը մտցրել է հայկական ժամանակից մի հատ հոդված, իրա պատգամներն ասում են, հա, տեսեք, մեղրին տալիս են, միգուցե դրա համար էր արվում, բայց մնացած ինչ է արել, չգիտեմ, իրանից հարցրեք, հավատացնում եմ ձեզ, ես Նիկոլ Փաշինյանն եմ։ Կներեք, ես ավելացնեմ, որ Փաշինյանն ասում էր արդեն անիմաստ է բանավիճել, թող կարդան պատմեն։ Ի տարբերություն իրան, ոմանք շատ վաղուց, դա այսքան շատերը շատ վաղուց այդ ամեն ինչը կարդացան։ Այսքան ինքը ինչ անում, Կազիմիրովի գրքից տպում է, այսքան մենք չգիտեինք Կազիմիրովի գրքի տեղը եւ չէինք կարդացել եւ չգիտեինք։ Կամ ՄԱԿ անվտանգության խորհրդի բանաձևերը չգիտեինք, հա։ Այո, ավելին ասեմ, կարող եմ տրամադրել ՄԱԿ-ի քննարկումների, բոլոր 4 բանաձևերի քննարկումների սղագրությունների եւ իսկ փաստաթղթեր։ Ինչ նշանակում կարդան պատմեն։ Կրկնում եմ, ավելի շուտ են կարդացել եւ ավելի շատ բան գիտեն, քան թե որևէ նոր բան չկար այս դրա։ Չկար բացառ, այսինքն կար ընթացիկ գրագրություն 14 թվականից, որոնք դե գիտեք բանակցային գործընթաց է, թուղթ բառի փոփոխություն, դրանք գաղտնի փաստաթղթեր են, չէ, դրանց ես դոստուպ չեմ ունեցել, չեմ տեսել, բայց բուն գաղափարը, վերջնական թղթերը, շատ բաներ տեսել եմ եւ շատ բաներ կազմակերպված արտահոսք կա տեղի ունեցել։ Ակնհայտ է, չէ՞ որ կազմակերպված է եղել, դե որ հանրությունները տեղեկանան։ Այսինքն ՄԱԿ-ի ներողություն եմ խնդրում, հազար ներողություն, ԵԱԿ-ը Մինսկի խմբի հետ համաձայնեցված, գոնե դա է ընդհանուր կոնսենսուսը, Կիևստից առաջ, օրինակ գաղտնի արտահոսք կազմակերպել 97-98 թվականի կարգավորման առաջարկը։ Պարոն Խաչատրյան, հենց նոր Նիկոլ Փաշինյանն ասաց, որ եթե ընդդիմությունն ասում է հրապարակեք Կիևստի փաստաթուղթը, նման փաստաթուղթ չկա, ինչ որ կա հայկական ժամանակում հրապարակ։ Բա որ նման փաստաթուղթ չկա, ինքը ինչ է ներկայացնում, ասում է sense բաներ պահանջեր ներկայացվում։ Չէ, կա տենց փաստաթուղթ։ Թուղթա չէ դրվել, ժողովուրդ 2001 թվականին 5 օր Ֆլորիդայում երկու երկրների նախագահներ, արտգործնախարարներ, Քոլին Փաուելը ինչ են քննարկել։ Նախագահները գալիս հավաքվում են թուղթ քննարկվելու համար։ Այսինքն թուղթա դրված եղել սեղանին։ Եվ ինքը դա կոչել է Կիևստի թուղթ։
Հիմա ինքը ցույց է տալիս 99 թվականի ինչ որ մի բան։ Անոնն ինչ ուզում եք դրեք, բառակույտ, հոդված, պամֆլետ։ Այո, Օսկանյանը Մեդիա Մաքսում շարք ունի QST բանակցությունների Թող հրապարակի։ Թող մեկով հրապարակի, մնացածը կօգնեմ կթարգմանենք։ Բնօրինակ, այսինքն ինչ, տեքստ է, ինքը A4 ֆորմատ է։ Ինքը A4 ֆորմատի թուղթ է, ստորագրություն չկա, որովհետև չի եղել ստորագրություն։ Խաչատրյան, այդ հաստատուղթը ձեզ որտեղից, QST, որը տեղ է գտել ձեր գրքում, օրիգինալը։ Իմ գրքում QST օրիգինալ կա։ Չէ, որ լավ չեմ կարդացել։ Չեմ կարդացել, ասացի։ Ես բազմաթիվ, ես ասի լավ գաղափար է։ Այսինքն այս լինի կհրապարակեմ, բայց ես բազմաթիվ աղբյուրների հետ կարդացել, բազմաթիվ մարդկանց հետ եմ խոսել։ Եվ ես ձեզ նշեցի Թոմաս Դևալ, Ֆիլիպ Ռեմլեր, Սաբինա Ֆրեյզեր։ Վկայություններ QST բանակցությունների մասին։ Եվ նաև այլ վկայություններ։ Այսին ձեր ձեռքի տակ չի։ Ախր իմ անձնական սեփականության մասին հարցին ես ինչի պետք է ձեզ պատասխանեմ։ Իսկ արդեն հրապարակված փաստաթղթերը ձեզ մոտ ինչ առաջացրեցին, այսինքն որ բանակցությունները աղճատված են եղել։ Ինչ հասկացաք։ Որ ես կրկնում եմ, ես ասում եմ, ինչ որ հրապարակել է, ես գիտեի բացառությամբ այդ 14-15-16 թվականի նամակագրություն։ Սերժ Սարգսյանի նամակի, բայց տես մի նամակ ասում են իբրև թե եղել է նաև նորացված սկզբունքների ժամանակ, որի արդյունքում հետևանքով Մաթյու Բրայզան գնա դուրս է եկել այդ կառույցից։ Ես տնեք Փաշինյանն արդեն ոչ, Մադրիդյան նորացված սկզբունքների վրա իդեպ հղում կա Լատվիայի երրակողմ հայտարարության մեջ։ Մի քիչ ավելի պրոադրբեջանականներ հայկական կողմի դիվանագիտության, դիվանագիտական ջանքերի շնորհիվ Բրայզան գնաց տուն, մյուս երկուսը նույնպես մի քիչ ավելի ուշ դուրս եկան Մինսկի խմբից, եւ մենք ունեցանք Կազանը, որը բավականին նպաստ փաստաթուղթ է, Ադրբեջանը դա սաբոտաժի ենթարկեց։ Ինքը էլի ոնց որ Քիվեստում վերջի պայն հրաժարվեց ստորագրել։ Հիմա այդ հարցը որ տալիս ասում է սեղանին թուղթ չի եղել, բա Ադրբեջանը վերջի պայն ի՞նչն հրաժարվեց ստորագրել։ Ակնհայտ է, որ եղել է թուղթ, եւ այդ թուղթը թող դնեն սեղանին։ Ասում է, եթե նախկինները ասում էին, որ ամեն ինչ լավ էր իրենց օրոք եւ այլն, ինչու իրենք չկայացրեցին հայամետ որոշում Արցախի հետ կապված հենց նոր ասած, ես բովանդակությունն եմ մեջ բերում։ Գրամիկան մի խոսք ուներ, ասում էր ավելավ է 100 տարի բանակցես, քան մի օր պատերազմես։ Այս աղետը եկավ Նիկոլ Փաշինյանի կառավարության օրոք։ Պարոն Խաչատրյան, բանակցային քրոնոլոգիան, որ աչքի առաջ անցկացնենք, տեսնենք, որ ինչպես առաջ նշեցի, ապակառուցողական դիրքերից մշտապես Ադրբեջանն է հանդես եղել, տորպեդահարելու բանակցային գործընթացը, Կազան, հետո տեղի ունեցավ 14 թվականի ուղղաթիռի խոցումը եւ այլն։ Հետո տեղի ունեցավ 2016 ապրիլյանը, Սերժ Սարգսյանի նամակը հաջորդից հետո Սանկտ Պետերբուրգ, Վիեննա, պայմանավորվածություններ, հետո Ժնևում հրաժարվեց եւ այլն։ Ինչ երաշխիք, պարոն Խաչատրյան, որ 2019-ին սեղանին դրված փաստաթուղթը Ադրբեջանը նույնպես չէր տորպեդահարելու, այսինքն մաքսիմալիստական նկատառումներով շարունակելու էր բանակցությունները, ստանալ 5+2 այդ հարաբերակցությամբ։ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի նոյեմբերին մամուլի ներկայացուցիչների համար ներկայացուցիչների հետ հանդիպում է ունեցել Մելիք Ադենյան երկու արդեն։ Սղագրությունը հարվածություն տվել։ Նա ես սիվիլնետում եմ կարդացել ձայնագրությունը։ Եվ ինքը ասում է, որ Պուտինը ասել է, որ դու դագավառասպասողն ես, պայմանագրաունակ ես կամ պայմանավորվածություն գալու ունակ ես։ Ենթադրում եմ, որ եթե դու գաս պայմանավորվածության, Ադրբեջանին ինչ որ մի ձևով կհամոզենք։ Դրանից բացի չմոռանանք, որ կար Ադրբեջանի պնդումները, որ փակ դռների հետևում իսկ պարտադրում են ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Բայց դա երբեք տեղի չի ունենա, շարունակությունն էլ ասեք բանջարի։ Ես չեմ համաձայնվի, բայց պարտադրանքը կա։ Եվ ինքը ուրիշ բան էլ ասել իդե։ Դրանից հետո եղել է այդ 5 միլիարդի պատմությունը, լավ, որ ոչ թե Ղարաբաղի համար, այլ շրջակա տարածքների համար։ Այսինքն այս դեպքում, եթե դու համաձայնվում ես, դիմացինը չի համաձայնում, միջնորդների ամբողջ ջանքերը գնում է դիմացինի համոզելու եւ դիմացինին զսպելու վրա։
Եվ դու ինքդ ես ապակառուցողական դիրքորոշում ցուցաբերում, ինչ պետք անեն միջնորդները։ Իրանց ինչ ամենաշատներ պետք է ամեն ինչ։ Դրա համար ասում եք պարոն Խաչատրյան, Քաղաքական շահարկ չի խանգարում ճշմարտությունը բացահայտելու վերջնական։ Ես կարծում եմ, որ դիմությունը բացահայտելու խնդիր չունի։ Փաստաթղթերը Նիկոլ Փաշինյանի մոտ են։ Ինքն է այսօրվա վարչապետը, ինքը ունի այդ բոլոր թղթերը։ Ես ենթադրում եմ, որ Մինսկի խումբը այլևս լուծարվել է, այսինքն բոլոր գաղտնի թղթերը այլևս գաղտնազերծված փաստաթղթի կարգավիճակ ունեն, այնպես որ Աստված մեծ է։